վերափոխեք ձեր բնակարանի ամբողջ լոգասենյակը իդեալ համակարգի հետ։ Առաջինի եթերը շարունակում է հերթական հարցազրույցը, իմ հյուրն է Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհրդի պատգամավոր Ազատ Արշակյանը։ Բարևս, պարոն Արշակյան, շնորհակալ եմ, որ այսօր մեր տաղավարն եք։ Ես կուզեի սկսեի մեր հարցազրույցը, խնդրեի ձեզ մեկնաբանեիք հայտարարությունը, որը արել է ԱՄՆ պետքարտուղարի Եվրոպայի և Եվրասիայի հարցերով օգնական Ջեյմս Օբրայանը, կարծում եմ բավականին հուշագրավ հայտարարություն է։ Եթե կենտրոնական Ասիայից առևտուրը կարողանա հոսել Ադրբեջանի և Հայաստանի տարածքով դեպի Թուրքիա, դա զգալի խթան կլինի այս առևտրային ճանապարհի երկայնքով գտնվող բոլոր երկրների համար։ Մի խոսքով, պարոն Օբրայանը նշում է, որ այդ ճանապարհը, արևելք արևմուտք ճանապարհը, ընդհանուր առմամբ ԱՄՆ-ի համար ընդունելի տարբերակ է։ Ես կուզեի խնդրել ձեր մեկնաբանությունը, որպեսզի դուք ասեք ձեր կարծիքով, սա ինչի մասին է խոսում այսօրվա իրողություններում։ Նախ եւ առաջ, քանի որ Ամերիկայի Միացյալ Նահանգների պաշտոնյայի հայտարարությունն է, Ամերիկայի Միացյալ Նահանգների շահերը եվրացական տարածաշրջանում, այսինքն Ամերիկայի Միացյալ Նահանգները շարժվում են առաջ Բեռլինի պատիքանդվելուց հետո, Բեռլինի պատը 89 թվականի, 1989 թվականի Բեռլինի պատը քանդվելուց հետո այդ երկբևեռայնությունը, որ կային երկու բևեռներ, պլուս 6 կամ մի բևեռ, այդ բևեռը հրաշալի յոթնյակի ձեռքում է։ Ժողովրդավարական ուժերը համարում են իրենք միակ բևեռն են եւ իրենք պետք է թելադրեն, իրենք պետք է տնորինեն, իրենք պետք է պարտադրեն ուժային Չինաստանը։ Այ հիմա Չինաստանի հարցը առանձնանում եմ, սովոր չենք, մենք չենք իմացել այդ քաղաքակրթությունը Չինաստանին իմացել է որպես մետաքս մատակարարող, ճենապակի մատակարարող, դա արհեստանոցն է եղել։ Մի պահ միայն Ստամբուլը, Կոստանդնուպոլիսն է դարձել աշխարհում միջնադարում, ընդհանրապես Չինաստանն է միշտ եղել, այ դա նոր կարգավիճակը դեռևս Չինաստանի չի մտել։ Այնպես են հիմա Միացյալ Նահանգները, Եվրոմիությունը, այնպես է պահում իրեն, կարծես թե Չինաստանը չկա։ Առևտուր անում են, բանակցում են ինչ որ հարցերում, դու կարծում ես Չինաստանը դեռ արհեստանոց է։ Հիմա այո, արհեստանոցն է, թեթև արտոնաբերության, կարելի ասել, բեկ դասի, դու գիտեք դրանք, այսինքն սպառողական ապրանքների արհեստանոցն է։ Հիմա Ամերիկայի Միացյալ Նահանգները այդպես է տեսնում աշխարհը, որ իր շահերից բխում է, որ պետությունները, որոնք տանում են դեպի Միջին Ասիա, Միջին Ասիան հիմա մնացել է հսկողությունից դուրս, անտեր։ Ես չեմ ուզում այդ անտեր, այո անտեր։ Ես լրագրող եմ, կարող եմ ինձ թույլ տալ։ Ես էլ թոշակառու եմ, քաղ թոշակառու եմ, մեր զորույցը կստացվի այդ իմաստով։ Ուրեմն պատկերացրեք, որ հեռացել է սովետական միությունը Միջին Ասիայից, ինքն է հեռացել ռեսուրսների, ծրագրերի բացակայության պատճառով, այսինքն իդեա չկա հանուն ինչի, գիտեք, հանուն քրիստոնեության, հանուն քաղաքակրթության, հանուն կոմունիզմի մոբիլիզացիոն ռեսուրսեր, դա Միջին Ասիան ենթարկվում էր։ Իսկ հիմա դա չկա, բաբլո, փողի համար է, դա փող Ամերիկայում, Ամերիկան մտնում է Միջին Ասիա, եւ Ամերիկան փողշահավետության սիմվոլն է, ընդհանրապես փողշահավետ, այնտեղ բոլորի շահը, Ամերիկա պետությունը դա շահերի պետություն է։ Հիմա ասում է ամերիկացին, մեզ ասում է, որ մեր կուլտուրան փողշահավետությունն է, ֆունկցիա ենք տալիս ձեզ, այդ դուք Ադրբեջանը, Թուրքիան, Ուզբեկստանը, Թուրքմենստանը, Կասպիսովի ավազանը, այդպես ասենք, դուք բոլորը ունեք գործառույթ, այդ գործառույթը շահը, հա, իմիջալուզ գիտեք չէ, որ գազամուղը Ուկրաինայում չի ռմբակոծվում։ Ես ձեզ ասեմ, որ պատերազմի ժամանակ 90-ական թվականների, իմ մասին դուք ասացեք, գերագույն սովետի գերագույն խորհրդի ժամանակ, մենք Նախիջևան գնացող էլեկտրա հաղորդման գծերին ձեռք չէինք տալիս, 44 օրյա ժամանակ էլ ձեռք չէինք տալիս, այսինքն մենք կան բաներ, որ շահավետության, փողշահավետության գաղափարը կա եւ գործը։ Հիմա Ամերիկան մեզ առաջարկում է, ասում է, փողշահավետ պայմաններով մենք մեխանիզմ առաջարկում ենք, համագործակցեք, այդ համագործակցությունից դուք կշահեք, դուք շահում եք, եթե ձեր գործընկերն էլ է շահում,
idemes Ադրբեջանի կամ Թուրքիայի, ուրեմն փող շահավետ է դա, դա ձեր գործն է, որ նա շահի։ Ծրագիրը դա է, մինչև կոնֆլիկտը, մինչև կրիզիսը, այսենց ասենք, մինչև ճգնաժամը։ Դուք սկսեցիք խոսել Միջին Ասիայի մասին, ընդհանրապես ինձ մոտ տպավորություն է ստացվում, երբ որ փորձում եմ վերլուծել ռուսական քաղաքականությունը, որ Ռուսաստանը եւ այստեղ նրա պահվածքը իդենտիկ է եւ Հարավային Կովկասում մեր տարածաշրջանում եւ Կենտրոնական Ասիայում մեծ հաշվով ինչ է անում, նա պատրաստ է զիջել տարածաշրջանը, կիսել տարածաշրջանը առնվազն Թուրքիայի հետ, միայն թե այնտեղ չկա արևմուտք, այսինքն խոսքը գնում է Հարավային Կովկասի մասին, Կենտրոնական Ասիայի մասով, միայն թե այնտեղ չհայտնվի Չինաստանը։ Ինչ մոտ տպավորություն է ստացվում, որ այսօր Ռուսաստանի քաղաքականությունը մոտավորապես այս ուղղությունն է բռնել, այսինքն զիջումներ անելով Թուրքերին, հանձնելով տարածաշրջաններ Թուրքերին, թույլ չտալ, որպեսզի կոնկրետ այնտեղ գա Չինաստանը, մեզ մոտ գա արևմուտքը։ Իմ տպավորությունը ճիշտ է, թե ոչ, ես կուզեի ձեր կարծիքը լսել։ Ճիշտ է, հենց այդպիսին է, ձեր տպավորությունը արձանագրումն է իրականության, որովհետև արդեն հայտարարված է, դա քաղաքական կուրսն է Ռուսաստանի։ Այսինքն այլևս չկա Երևան, Թբիլիսի, Մոսկվա, կա Մոսկվա, Բաքու, Անկարա ծրագիրը։ Այո, այդ աղեղը արդեն իրենք գծել են, ուզում եմ ասել, որ մենք կանգնացենք փաստի առաջ, բայց դա Ռուսաստանը խաղարկում է, սա խաղ է, նա իրականում ինքը նույնպես Եվրոպա է, ինքը նույնպես այն արժեքների կրողն է, բայց հիմա որպես ապրանք, այդ բանակցությունների ժամանակ, որպես գործիք, ինքը օգտագործում է թուրքական ղպչաղների, ոսկեհորդայի, ոնց ուզում եք ասենք, Կենտրոնական Ասիան եւ Կովկասից ներքև այդ տարածքը իր ազդեցությունը, ինքը ուզում է թանկ գնով վաճառել իր գործընկեր արևմուտքին, այդ ինքը ուզում է դառնալ, ինչ ունի, ինչով է ներկայանում, տեխնոլոգիա չունի, գաղափար չկա, ֆինանսներ չունի, ազդեցությունն է վաճառում, այ իր ազդեցությունը, այո, իր ազդեցությունը արդեն ինքը ներկայանում է ոչ միայն որպես Ռուսաստան, Մոսկովիա, ոչ թե որպես Մոսկալ, այլ ասում է, որ ռեգիոնով եմ ես գալու, այնտեղ ես կարող եմ ազդել, կարգավորել եւ այլն եւ այլն, բայց այստեղ մի նորություն կա, իր վարքագիծը որոշ իմաստով, օրինակ մեր մոտ եւ այնտեղ Կենտրոնական Ասիայում գնահատում է պոստ գաղութատիրական, այսինքն ինքը փոխշահավետությունը չի տեսնում, այդ տարբերությունը Ռուսաստանի առաջարկածը, ինքը մեզ ներկայացնում է, մեզ ինքը իր շահերի օգտին ներկայացնում է որպես մանրադրամ, միայն մեզ չէ, Ղրղստան, Տաջիկստան, ամենտեղ այդ օրենքները ունիվերսալ են, ՕԴԿԲ-ի Մաքսային միության ունեն, այնտեղ արտոնություններ չկան, այսինքն ինքը որպես մետրոպոլիա է հանդես գալիս, մեզ որպես իր կրտսեր գործընկեր, ամենալավը կրտսեր գործընկեր, փոքր ախպեր, իսկ Ամերիկայի, այ վերադառնանք ձեր հարցի, ձեր մեր խոսակցության սկզբին, իսկ Ամերիկան ասում է գործընկեր, պարտներներ եմ ես ձեզ առաջարկում, այ մրցակցություն է գնում հիմա, ով կհաղթի, գործընկերային հարաբերությունները, թե վասալական հարաբերությունները, իմ սուզերենը, իմ պատրոնը, թե իմ գործընկերը, այ ես դրա մեջ տեսնում եմ մեզ համար դրական հնարավորություն, մենք պետք է դրանից օգտվենք, ընդհանրապես պրոակտիվ։ Հենց այս մասին եմ ուզում խոսել, ճիշտն ասած, պարոն Արշակյան, տեսեք, ինչ են ուզում, հա, մեզանից մեծ հաշվով, բոլորը, ոչ մեկ դեմ չի, որ այդ արևմուտք, արևելք միջանցքը նկատում եմ աշխարհակաղակական իմաստով, ոչ թե Ալիևյան կամ թուրքական մտածումների համաձայն, բոլորին ձեռնտու է, որ նա գործի։ Խոսքը գնում է վերահսկողության մասին, բոլորը ցանկանում են, որ նա գործի իրենց վերահսկողության տակ։ Հիմա Ռուսաստանը մեզ առաջարկում է, որպեսզի այդ միջանցքը գործի մեր սուվերենության, ինքնիշխանության հաշվին, էքստերիտորիալ հիմունքներով, դա այդ ձեր ասած Բաքու, Մոսկվա, Անկարա, այդ աղեղի տրամաբանությունն է, որ նա գործի տարածաշրջանային ֆորմատով նրանց վերահսկողության տակ։ ԱՄՆ-ն առաջարկում է, որպեսզի նա գործի Հայաստանի ինքնիշխանության ներքո, եւ ընդհանուր առմամբ, ոնց որ ինչպես որ դուք ասացիք, սա մեր դիրքորոշմանը չի հակասում եւ մեր շահերին։ Հիմա կա կարծիք այդ թվում նաեւ Հայաստանում, որ այդ երկու պրոյեկտները մեծ հաշվով համահունչ են,
տարբերություն չկա ով կիրագործի։ Ես խնդրում եմ մեր հերոստատի տողներին եւ ինձ ինչու ոչ, բացատրեք տարբերությունը որն է։ Տարբերությունը խաղն է։ Այ մենք չպետք է վստահենք այդ խաղին, մենք դրա մեջ տեսնում ենք որոշակի վտանգ, ճիշտ այնպես ինչպես սրանից ուղիղ 100 տարի առաջ։ Սա կրկնվում է։ Պատմությունը ընդհանրապես չի կրկնվում, հայտնի բան է, բայց մոդել կա, այ բյուրոկրատիան ծույլ է, շաբլոններ, ու այդ շաբլոնը դնում է բաժանիր, որ տիրես եւ այլն։ Հենց հիմա այ Արցախի հարցը, Ղարաբաղյան հարցը, Միջանցքի հարցը, դա ական է հետագայում ավելի մեծ ազդեցություն ստանալու համար։ Մենք պետք է իմանանք, որ ինքը գալու է, այլ ոտքի տեղ է թողնում։ Ականը, որը դրվեց 91 թվականին։ 90 թվականի, այո, 90 թվականի այդ երրակողմը, դա ական էր, դա Ադրբեջանի դեմ ական է, դա մեր պարտությունն էր, բայց դա հետ է, նրանք հետ գալու հույս ունեն, նրանք գալու են ու պաշտպանելու են ազգային փոքրամասնության, ես կարծում եմ, որ իրենց հետ դեռևս սրանից 100 տարի առաջ փող զիջումային տարբերակ է գտնվել։ Նախիջևանը տրվում է ամբողջությամբ Ադրբեջանին որպես ավտոնոմ հանրապետություն, իսկ Արցախը, Նագորնի Ղարաբաղը որպես ավտոնոմ մարզ մնում է Ադրբեջանի կազմում որպես հայկական ավտոնոմ մարզ։ Հիմա ինքը թույլ տվեց, որ Ադրբեջանը լիկվիդացնի ավտոնոմ մարզը եւ անեքսիայի ենթարկի։ Այսօր ես իմացա, որ համալսարան են բացում, այսինքն ադրբեջանականացնում են, դա կոչվում է զավթում։ Այդ զավթումը անհնար է կոնֆերանսի միջոցով, մի քանի պետությունների միջոցով ձևավորվել էր ավտոնոմ մարզը Արցախի։ Դա Ադրբեջանի լիազորությունների մեջ չի մտել։ Այ Ռուսաստանը հետ է գալու, մենք պետք է դա պահենք, այ պետք է իրեն հիշեցնենք, որ հետ գաս, պետք է ես ա տեղ ունենաս, այ հետ է գալու ու Ադրբեջանի ներքին գործերին միջամտելու է Արցախի պատճառով, նույնը եւ միջանցքների պատճառով։ Դանցիգի միջանցքը հիշենք մենք, միջանցք դա չարաբաստիկ, երկրորդ համաշխարհային պատերազմի պատճառներից մեկը նաև Դանցիգն էր։ Այդ Դանցիգի միջանցքը ընդհանրապես դա հանվել է քաղաքականությունից, միջանցք բառը սուվերենությունից հանված, դա արդեն ական է, դա վտանգավոր է։ Դա կարծում եմ, որ գվռամտության հետևանք է, որ նրանք խոսում են, միջանց չկա, ճանապարհների թափանցիկություն կա, ազատ տեղաշարժի իրավունք, ապրանքների, մարդկանց գաղափարների տեղաշարժի ազատություն, ուրեմն բլոկադայի դեմ է, դա հակաբլոկադային, հակամեկուսացման քաղաքական, ամերիկացիները դա են ասում, ասում են, որ ճանապարհները պետք է բաց լինեն մարդկանց համար, գաղափարների համար, խղճի ազատությունը, հիշում եք, ազատություն, իրենց ստուգող, վերահսկող մարմինները պետք է գան Հայաստան, Ադրբեջան, գալիս են, հսկում են, գնահատում են, եւ իհարկե ճանապարհները։ Ես կարծում եմ, որ Ռուսաստանի քաղաքականությունը այս դեպքում առևտրի քաղաքականություն է, ինքը ուզում է, որ ներկայանա Արևմուտքին, ոչ միայն ինքը որպես Ռուսաստան, որպես Ուկրաինային, Լեհաստանին, Ռումինիային հավասար իրավունքներով պետություն, այլ որպես առանձին խմբի բրիգադիր, ու կարծում եմ, որ չի ստացվի միջանցքի հարցը, չի ստացվի, որովհետև մենք հիմա ասում ենք Իրանի շահերը եւ այլն, ընդհանրապես հենց որ դրա մասը խոսքը լինում է, մենք պետք է փոխանցենք այդ փոխանցումը, կատարենք սպորտային տերմինով ասենք Թեհրանին, ասենք ուզում եք դուք մեկուսանալ, ձեր ճանապարհն է դա, ընդհանրապես մենք զբաղված ենք ուրիշ գործերով, պահեք ձեր ճանապարհը, ձևը գտեք, դուք նույնն եք, դուք եք օղուզ, ձեր զինվորականությունը, ձեր հոգևորականության մեջ հսկայական թիվ կան թուրքեր, չէ՞, դուք որոշեք, ուզում եք գործ ունենալ անկախ Հայաստանի հետ, որտեղ կլինի Արևմուտքի ներկայությունը, թե Հայաստանի հետ, որը փաստացի կիսված է լինելու Թուրքիայի եւ Ադրբեջանի միջեւ, թթվածին ուզում եք ստանալ, թթվածնի ճանապարհ է դա, շրջափակված են Պակիստանով, թուրքական աշխարհով եւ հարավում արաբներով, այսինքն մենք sense այսպես ասենք, Իրանը ոչ միայն թուրքական այդ շահվիդների, ինչ են ասում, սեֆևիդների երկիրն է,
կզոբաշիների, դա նաև պարսիկների, արաբների երկիրն է, չէ, իսկ նրանք չեն ուզում շրջափակվել Հայաստանը հիմա, օրինակ այս հակասեմիտական այդ բռնակման ժամանակ ցույց տվեց, որ Հայաստանը մաքուր երկիր է, մաքուր է, պատկերացնու եք, շատ մոդա էր ամենտեղ, Ամերիկայի համալսարաններում, Լոնդոնում հակասեմիտական ցույցեր էին, Երևանում ոչ մի բան, այսինքն սա ապահով երկիր է, Իրանը գիտի, պարսիկները եւ այնտեղի թուրքերը, շիա թուրքերը գիտեն, որ Հայաստանը ապահով երկիր է բոլոր դեպքերում, հանկարծ մի իզդակ կլինի, իրենք գիտեն, որ խժդժություններ լինելու են Իրանում, որտեղ են փախնելու իրենց մտավորականները, իրենց գանձը որտեղ են պահելու, Հայաստանը այդպիսի ֆունկցիա կարող է ստանալ, ես կարծում եմ, որ այսպես մենք որ քննարկենք կամաց-կամաց ինքներս էլ կմշակենք, Հայաստանի դերը մենք հայերս թերագնահատում ենք, նայում ենք ասում ենք խեղճենք, փոքրենք, փոճուրենք, փոճուրացուենք, չէ, Հայաստանը կարևոր է, այստեղ մեր նման երկիր չկա. Միանշանակ հիսում եմ ձեր վերջի միտքը, պարոն Արշակյան, օպտիմիստական, այստեղ օպտիմիստ չի, այստեղ քաղաքական հաշվարկա իրականում, որովհետև տեսեք, ես միշտ դա ասում եմ, կրկնում եմ, որ տարածաշրջանը puzzle է, հա, մասնիկներից, եթե մենք Հայաստանի puzzle-ը հանում ենք, մնացած puzzle-ը փլվում է, նա չի կարող գոյատևել, չի կարող ունենալ, այդ նույն տարածաշրջանային կոմունիկացիաների մասին, որ խոսում են, ասում են միջանցքներ, ճանապարհներ, եւ առանց Հայաստանի դա չի աշխատի, որովհետեւ Հայաստանը դա բալանսի մի մաս է, եթե Հայաստանը կործանվում է եւ դառնում է Թուրքիայի կամ, չգիտեմ, Ռուսաստանի ինչ-որ վասալ գուբերնիա կամ վիլայետ, հա, ֆորպոստ, կամ թեկուզ մենք ֆորպոստ երբեք իրականում չենք եղել, եթե մենք լինենք իրականում Ռուսաստանի ֆորպոստ, մենք էս իրավիճակում չենք հայտնվի, թանկ կլիներ մեր մենք, այո, մենք վասալ ենք եղել, մենք ֆորպոստ չենք եղել, հենց որ ես միանշանակ կիսում եմ ձեր մոտեցումը, որ առանց Հայաստանի ոչ մի բան չի ստացվում, եւ մենք ունենք մեր դերակատարումը, որը ինչու ոչ պետք է վաճառենք մեր շահերից ելնելով, դուք տեսնում եք այդ հանձնարարությունը մեր կառավարության մոտ, նրանք այս ամենը չափում են, ձևում են, իրագործում են, պրոպասիվ, մերոնք պասիվ են, այ մենք դա պետք է կարևոր, այ ինչ որ մենք հիմա քննարկում ենք, սա պետք է մի քիչ ավելի մեծ սեղան լիներ, կլոր եւ կառավարության ներկայացուցիչներ լինեին կամ առնվազն ազգային ժողովի ներկայացներ, որ արդեն դա օրենսդրության հետ մոտեցնեինք, նախագծեր լինեին, ես կարծում եմ, որ իրենք պասիվ են, շատ ցավալի է դա, նախ եւ առաջ չիմանալու պատճառով այս հաղորդումը չեն նայելու, իրենք իրար են նայում, իրենք իրար հետ փոխայ, ոնց որ ես գնամ ձեր հաղորդումները նայեմ, դուք էլ տեսնեք ուշտեղ ես ինչ եմ ասեմ, դրանք նայեք, դրա կարիքը չկա, դա կարիքը իրենք իրենց աղքատացնում են, նույնիսկ հասարակ բան է, չէ, գործընկերները իրենց գործընկեր չունեն ազգային ժողովում, գործընկեր չունեն որպես ընդդիմություն, նրանք ընդդիմության գործընկեր ֆրակցիոնիզմի գործընկերություն չկա, դրսում քաղաքական ուժեր կան, պրոակտիվ լուրջ ծրագրը, այ հիմա ինչ որ մենք քննարկում ենք, կան ուժեր, որ սրան տեղյակ են, դրանց չեն ներգրավում, այ սեկտայի է վերածվել, սեկտան, գիտեք, աղանդը ինքնա մեկուսանալու քաղաքուսի մեջ է, այո, փակված է այդ կաղապարի մեջ, իրենք փակված են, պետք է օգտվեն երիտասարդ ուժեղ եւ պասիոնալ ուժերից արտախորհրդարանական բազմաթիվ խնդիրներ կան, որ իրենց ռեսուրսները բավարար չեն, կադրային սով է այնտեղ, այդ կադրային սովը կարելի է գործընկերությամբ լրացնել, եւ այսպիսի հարցեր կան, տվեք թող մշակեն, համազգային դառնա, նույնիսկ սփյուրքը կարելի է ներգրավել, սփյուրք, ընդհանրապես դուք պատկերացնու եք, մենք Ռուսաստանում ինչ սփյուրք ունենք, ու մենք Ռուսաստանի վրա դա չենք աշխատեցնում, ընդհակառակը մի քանի ակտիվիստներ կային, դրանք ոչ միտեղ չենք աշխատեցնում, ոչ մի ամերիկացիները ինքնաբերաբար այնտեղ ընդունված կուլտուրա է, Ամերիկայում այդպես ազգային փոքրամասնություններ, իտալացիները, իռլանդացիները, ասենք Բայդենը գալի հայտարարում է, ասում է, ես չխմող իռլանդացի եմ, չխմող, նա չխմողը կարևոր է համարում, իռլանդացի եմ, Քենեդին ասում էր, ես իռլանդացի եմ, մեր մոտ չի ասում, ես հայ եմ, այսինքն այդ հայկականությունը
Իր միջալուց հեղափոխությունների ժամանակ, պատերազմների ժամանակ, այդ Խրուշչովները, Ստալինները դա օգտագործել են հայկական ֆակտորը։ Եվ ոչ միայն իրենք։ Այո, Բյուզանդիայում է շատ լավ օգտագործվում, Թուրքիայում է շատ օգտագործվում։ Ռոմանովներն էլ օգտագործել են։ Հիմա է շատ լավ օգտագործվում Մոսկվայում։ Յանով պատլեցնելը ի վնաս հայկականության, ի վնաս ռուսական իմպերիայի։ Այդ դրանք հայկայում են ռուսական իմպերիան։ Դառնում են գայ։ Ներքին քաղաքացիական պատերազմի, իսկ պետք է դառնան կառուցողական։ Այդ դրա համար մեր դերը պատկերացրեք ինչ ռեսուրս ունենք։ Մենք հրեաների հետ կարող ենք համատվել։ Իրլանդացիների հետ լավ հանենք հրեաներին, որտեղ հիմա հակասեմիտները բան կլինեն։ Իրլանդացիների նման ենք մենք։ Ինչ ուզենք, որտեղ ուզենք կարող ենք անել, այ դա Հայաստանի ուժն է։ Հայաստանը 30,000 քառակուսի կիլոմետր չի, դա 10 միլիոն ակտիվ գործունյա, բանիմաց, զանգված, ասեմ, հա, զանգված է։ Ես կարծում եմ, եւ գիտեք ինչ, եթե վերադառնանք 18 թվականը, այդ ժամանակ չունեմ, ես գիտեմ ձեր մոտ ժամանակը թանկարժ է, ձեր մոտ թանկարժ է, հա, 18 թվականին թուրքերը խնդրում էին, որ մենք անկախությունը հռչակենք, ուզում էին բաժանվել ռուսական իմպերիայից, սա ապահով, իրեն գիտեին, որ Հայաստանը ապահով սահման է, Օսմանյան Թուրքիայի համար ապահով սահման է, փոքր պետությունը, բոլոր մեծ պետությունները իրենց շրջապատում են փոքր պետություններով, դա ապահով անվտանգության գոտի է, Իրանն էլ ողջունում էր հայկական պետությանը 100 տարի առաջ, դա անվտանգության գոտի է, մենք պետք է այդ դա իմանանք, մենք դրանց անվտանգության գոտին ենք, ի շահ մեզ, մեր երկիրը կարևորը, խաչը այստեղ կլինի, գոսպիտալները այստեղ կլինեն, պահեստները ստրատեգիական ապրանքների այստեղ կլինեն, այստեղ չեն գողանա, ճանապարհները ժողովուրդը չի փակի, այ ոնց որ փակում են։ Թուրքիան, գիտեք, չէ, արգելեց ինջիլիկը օգտագործել Իրաքի դեմ, որտեղ ասես Թուրքիան կպայթի։ Այ հիմա Իսրայելի դեմ Թուրքիան ռիսկ չի անում։ Բանական սահմանափակումներ ունի, իհարկե։ Այո, մեր մոտ Պարոն Աշակյան, ձեր ամեն մի միտքը ինձ մոտ նոր հարցեր է առաջացնում, ցավոք սրտի մեր ժամանակը սպառվեց։ Ես շնորհակալ եմ ձեզ դինամիկ, կոնցեպտուալ եւ կոնստրուկտիվ զրույցի համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Մեր աղավարում էր Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհրդի պատգամավոր Ազատ Արշակյանը, մենք կվերադառնանք եթեր կարճ դադարից հետո։